Բարեզես, սա EDTV հարցազրույցն է, ես հիմա զրուցելու եմ Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտոր Արմեն Մուրադյանի հետ։ Բարեզես, Արմեն Մուրադյան, բավական երկար ժամանակ չենք հանդիպել, այս ժամանակի ընթացքում կուտակվել են հարցեր, որոնց շուրջ ձեր տեսակետները, ձեր դիրքորոշումները հետաքրքիր է լսել։ Ես, եթե ճիշտ ասեմ, պայմանականորեն այդ հարցերը բաժանել եմ 3-4 խմբերի, հարցեր բժիշկ Արմեն Մուրադյանին, հարցեր ռեկտոր Արմեն Մուրադյանին և հարցեր Հայաստանի Հանրապետության քաղաքացի Արմեն Մուրադյանին, սա ենթադրում է քաղաքական զարգացումների վերաբերյալ, և եթե կուզեք կեսկատակ ասեմ, հարցեր քավոր Արմեն Մուրադյանին։ Սկսենք առաջինից, հարցեր բժշկին, ես գիտեմ, որ եթե սկսեմ և խորանանք առողջապահական համակարգի խնդիրների մեջ, դա շատ բարդ, խորը, երկարատև բան է և չենք հասցնի մեկ հաղորդման ընթացքում, դրա համար ամենաակտուալ է COVID-ի վիճակ, տարածվածության վիճակ և պատվաստում, ինչ կասեք թվերի մասին և նրա և նրա և տարածվածության և պատվաստումների։ Շնորհակալություն հավերի համար, իրականում մեկ տարվա ընթացքում իրադարձությունները պատմական, ողբերգական և թույլ չէին տալի մենք հանդիպենք, քննարկենք, բայց իրականում հարցեր կուտակվել են անշուշտ։ Ինչ վերաբերվում է մեր օրասական հարցին COVID-ի հետ կապված, ամենալուրջ խնդիրը, որ այսօր մենք ունենք, սա պատվաստումների թիվն է, որովհետև մտահոգիչ է, այնուամենայնիվ 26,000, եթե չեմ սխալվում, այսօրվա մեր ցուցանիշը, և հաղթահարեցինք 3-րդ ալիքը։ Սա ամփոփ այսօրվա ցուցանիշն եմ ասում, չանրադառնալով ողբերգական թվերին, մահացածների և այն բոլոր ռեսուրսների, որը մեր երկիրը, մեր ժողովուրդը տվեց այս պայքարին։ Այս պահին պայքարող թիմը, սպիտակ բանակը, բավականին ծանր կեցության մեջ է, որովհետև անցավ լրջագույն փորձություններով մեկ տարվա ընթացքում, և այս իրավիճակում մեկ ճանապարհ կա կոլեկտիվ իմունիզացիայի, մենք այլևս չունենք ճանապարհ հիվանդանալու ուղղությամբ գնալու և կոլեկտիվ իմունիտետ ձեռբերելու, երկու ճանապարհից մեկը պետք է ընտրենք, կամ հիվանդանում ենք և 70%-ից ավելը և ստանում է մեր բնակչությունը կոլեկտիվ իմունիտետ, կամ արհեստական ճանապարհով սա իրականացնում ենք։ Ինչ վերաբերում է թվերին, մտահոգիչ թիվը 26,000 թիվ և մեր կողքի հանրապետությունները մեկ օրում, Ադրբեջանը անում է 27,000 պատվաստում, մենք ամբողջ այս ընթացքում արել ենք 26,000, սա է մեր պատասխանը։ Մենք պետք է տեսնենք, որ կողքի երկրները շատ մեծ արագությամբ են հավաքում այդ ցուցանիշը, Վրաստանը օրեկան 3,500, Ռուսաստանը 200,000 օրեկան, դեղաչափի մասին է խոսքը գնում, կողքի Թուրքիան 290,000 օրեկան, առհասարակ աշխարհում մոտավորապես 27 միլիոն դեղաչափ օրեկան, անգամ այս տեմպով 27 միլիոնի վերցնելու դեպքում մեկ տարի է պետք, որ երկրագունդը կարողանա այս արավիրքից պաշտպանված լինել արժեք։ Առանձին երկրներ շատ արագ այս հարցը կլուծեն և դուրս կգան լոկդաունից, տնտեսական, սոցիալական, մշակութային, սպորտային, կրթական, ռազմավարական բոլոր հարցերը կլուծեն, մասնավորապես Իսրայելը, Ամերիկայի Միացյալ Նահանգները, որոնք շատ արագ ծածկույթը կփակեն։ Մենք շատ հետ ենք մնում այս հարցում և մտահոգիչ է այստեղ ոչ թե կազմակերպչական կողմը, այլ մեր բնակչության մոտեցումը, այդ կենցաղային մակարդակի իջեցնելը այս հարցը, անեծքների, ինքդ պատվաստվի, երեխեքիդ պատվաստի, թույնավորում են, չիպավորում են, սա մղձավանջի ճանապարհը, մեր ցուցանիշը այսօր մեզ համար ծայրահեղ վտանգավոր է։ Դուք պատվաստվել եք։ Անշուշտ, այո։ Որ պատվաստանյութը։ Եթե ես ձեզ շատ անկեղծ ասեմ, ինչու եմ հարցնում, որովհետև այդ հարցում էլ կա, չէ՞, այո, տարածայնություններ կան, ռուսականը, ամերիկյանը, չինականը, սա լավն է, սա վատն է, դրանք գումարվում են նաև այդ խոսակցությունները, գովազդը և հակագովազդը և այլն, և մարդիկ չեն կողմնորոշում որն է ճիշտ։ Իհարկե դա ունի նաև կոմերցիոն կողմ և քաղաքական կողմ, բժշկական կողմ, եթե ձեզ անկեղծ ասեմ, ես մեր առաջնային օղակում, հասկանալով, որ բոլորի ուշադրության կենտրոնն է լինելու, թե որը կընտրի, ես պահանջել եմ ինչ տեղեկացնել, և գտնում եմ, որ այն մարդիկ, որոնք որ հանրային կերպով պետք է պատվաստվեն, ոչ թե պետք է ասեն, ես չեմ ասի ինչով եմ արել, պետք է ասի ինձ մեկը ինչով են արել, որովհետև հասում է ինձ ես չեմ ասի, ստացվում է, որ կա լավը, որ ինքը չի ասում, կամ շատ լավը, որ մենակ ինքը գիտի և վտանգավորը, ես
չեմ ընտրել, ասել եմ, որը կա այսօր եւ որը ցուցված է, դա արեք։ Այսինքն դա ցես համար որպես մասնագետ ուղեր ձեքովում, որ բոլորն էլ նույնն են եւ տարբերություն չկա։ Միանշանակ չեմ կարող ասել, որ բոլորը նույնն են։ Իհարկե բոլորը նույնը չեն էլ կարող լինել։ Իրանց էությամբ, իրենց արտադրությամբ, իրենց բարդություններով այս պահին, երբ օրասական վիճակ է, երբ emergency իրանց այդ authorization-ներն են անում, հա, իրանց թույլատրությունները անում են առանց քննարկելու, առանց երկար մտորելու եւ հերակա տվյալներ ստանալու, աշխարհը այդ ճանապարհով գնա ճարահատյալ։ Եվ քննարկում են, բայց այդ նոր շտամգա ոնց են կանելու, բա բարդությունները։ Հիմա էլ կան այդ խոսակցությունները, ասում են, մինչեւ մենք պատվաստվենք, այդ շտամը արդեն փոխվում է, հա, ինչ որ ձևափոխումների է ենթարկվում, եւ ինչ իմանանք, տեսակ կոնկրետ է չի։ Ինչքան իրա դեմ ենք պայքարում, նայել գոյատևելու համար մեր դեմ է պայքարելու, դա պարզ է, բայց կոլեկտիվ իմունիտետը եւ առհասարակ ժամանակը կբերեն, իրենք կհասցնեն սեզոնային գրիպի կարգավիճակի։ Ժամանակին սեզոնային գրիպը մասնավորապես իսպանական 50 միլիոն մարդ տարավ Եվրոպայում 20-րդ դարի սկզբին, ժամանակի մեջ նա դառնում է արդեն սովորական, մեզ համար ընկալելի, նույն դաշտում, նույն կենսաբանական դաշտում գոյատևելու հնարավորություն տվող։ Ես գիտում եմ, որ մենք այսօր պետք է գնանք այն ճանապարհով, որը քաղաքակրթությունն է թելադրում, մասնավորապես պետք է արագ պատվաստվել, ոչ թե մտորումներ անել, թե որն է լավ, կամ եթե փոխվի ոնց պետք է լինի, այո, փոխվելու է, նոր վիրուսներ են, 3-ի առաջ օրը առողջապահության համաշխարհային կազմակերպության ղեկավարը հայտարարեց, որ նոր վիրուսի մասին ենք արդեն խոսում, որը որ ավելի մահաբերությամբ է, ավելի երիտասարդներին է ախտահարելու, այո, այդ վտանգները կան, եւ առհասարակ համաճարակաբանական վիճակը աշխարհում այսօր, այդ գործիքը, որը որ ընկավ այն մարդկանց ձեռքը, որոնք որ գործիքը շատ դաժան եւ ցինիկ ձևով կիրառեցին, ձեռամբ, կարծում եմ, որ որպես օրինակ այսուհետ չի դադարի գոյատևել, նա պարբերաբար կիրառվելու է գեոքաղաքական, կոմերցիոն, բազմաթիվ այլ խնդիրների հետ կապված, եւ եթե տեսնեք ով եղավ բենեֆիցիարը այս ամբողջ պատմության մեջ, շահավետ վիճակում, սա ցանցեր է եղան, մեր ամբողջ կյանքը ցանցային դարավ, պարզ մարդկային շփումից մինչեւ կրթական ծրագրերը, առևտուրը, սպորտը, ամբողջը ցանցային է դարել։ Ցավում եմ, որ մենք այս պահին եւս մերժում ենք այն ամենաթանկ բանը, որը մենք ունենք՝ մարդկային շփման հնարավորությունը, մերժելով պատվաստումները։ Մի հարցել ես թեմայի շուրջ եւ անցնենք առաջ, նաեւ այսպիսի հարցեր են առաջանում մարդկանց մոտ, թե եթե ես հիվանդացել եմ, անցել եմ, լավացել եմ, հիմա կարիքը կա նորից պատվաստվելու, ինչի համար։ Որովհետեւ հակամարմինների քանակությունը եւ ռիսկերը իհարկե պահանջում են, որ պարբերաբար այդ գործողությունը արվի, որ հակամարմինները չեն տալիս իրենց մա իմունիտետ։ Երբ որ կոլեկտիվ իմունիտետ կլինի արդեն հանրության մեջ, այդ պարագայում արդեն իմաստ չունի շարունակել սիստեմատիկ պատրաստվելը։ Մենք ունենք ազգային ծրագիր պատրաստվելու, երեխաներին ենք պատրաստում, 20-ից ավել, 27 կարծեմ պատրաստանյութ են անում։ Ազգային ծրագրով 95-99% առանձին դեպքերում մենք ծածկույթ ենք տալի։ Երեխաների մասին մտածում ենք առանց մտորելու, ընդունված է, ժամանակի մեջ ավանդույթ է, բոլորը անում են, այս մոտեցումով է արվում։ Իսկ տարեցների մասին, պապիկների, տատիկների մասին մտորումներից բացի նաև հատուկ կարծիքներ կան, որը մեզ շատ բնորոշ է։ Մի խոսքով, եթե ամփոփենք այս թեման, պետք է պատվաստվել եւ պետք է ավելի մեծ թափ հաղորդել այս պատվաստումների գործընթացին։ Միանշանակ, այո։ Լավ։ Հաջորդը ռեկտորին հարց, քննարկվեց եւ Արկին Աղմուկ բարձրացավ բուրըն քննարկումների արժանացավ նաեւ բարձրագույն կրթության մասին օրենքը, հետո նախագահը չստորագրեց այդ օրենքը, ուղարկեց սահմանադրական դատարան եւ եթե չեմ սխալվում, հիմա սահմանադրական դատարանում է։ Ինչ կարծիք ունեք այս օրենքի մասին, ինչով է պայմանավորված այդ աղմուկը, լավն է թե վատը, ինչներ լավը, ինչը վատը։ Առհասարակ մեր բոլոր խնդիրների արմատը, ակունքը իմ խորը համոզմունքն է, որ կրթական դաշտում է, իհարկե բոլոր դաշտերը իր հետ արդեն իրանից ածանցյալներով ձևավորված, բայց ակունքը կրթությունն է, կրթությունն է։ Եվ մինչև 60-ականները, սա վերջի 30 տարին չի, որ շահարկումների եւ քաղաքական մտորումների տեղ չտա, մինչև 70-ականներ ես մեր ծնողների կրթությունն եմ տեսը, միջնակարգ դպրոցային իրանց կրթությունը, բարձրագույն կրթությունը, նա առանձնահատուկ մակրագրած, սրբագրած ձևաչափի մեջ եւ կոնտենտով բովանդակալին։ Այս պահին 80-ականներից մինչև այսօր միայն վատարացումն եմ տեսնում, որովհետև
կրթության բացակայությունը բերում է ստանում արդեն բարեկրթության բացակայության, բարեպաշտության բացակայության, իսկ երբ այդ ամենը անցնում է ցանցայինի, ցանցն է արդեն ձևավորում եւ բարեպաշտությունը, եւ բարեվարկությունը, եւ բարեկրթությունը։ Ես գտնում եմ, որ կրթության մասին օրենքը սուր անհրաժեշտություն է։ Գտնում եմ, որ կրթության մասին օրենքի հենքը ոչ թե բարձրագույն հաստատությունների ղեկավարներ փոխելու սյունը պետք է լիներ եւ առանցքը, այլ պետք է լիներ հենց կրթական որակը եւ մրցունակությունը։ Ի վերջո շրջանավարտը, որը որ ավարտում է այդ բարձրագույն հաստատությունը, նա մրցունակ պետք է լինի աշխարհում եւ ոչ թե հայրենասիրությունի ձեռներով, պետք է ասենք, չէ, հենց պետք է կրթություն տանք, մենակ Հայաստանում աշխատես։ Դա բացարձակ կրթության հետ կապ չունի։ Հիմա այս փոփոխությունները ինչին էին միտված։ Ես համոզված եմ ոչ թե ռեկտոր հանելուն, այլ ռեկտոր նշանակելու, այնտեղ առանցքային հարց կար, որի վերաբերյալ իմ կարծիքը հայտնել եմ բաց եթերում, ազգային ժողովի պատգամավորների հետ հանդիպումների, նախարարի հետ հանդիպման ընթացքում, հանրապետության նախագահի հետ հանդիպման ընթացքում եմ հայտնել։ Ինքնավարության սկզբունքը այստեղ պետք է լինի սրբորեն պահպանված, անգամ եթե արտաքին անդամները, համասարանից դուրս անդամները գերազանցում են համասարանականների, նրանք պետք է համասարանի կողմից երաշխավորված լինեն եւ հոգս տանեն համասարանի մասին, ինչպես ամբողջ աշխարհում է դա արվում։ Այսօր ներողություն, համասարանը հրճակելա, որ քաղաքականության որևիցե իրադարձության որպես համասարան չի մասնակցելու։ Յուրաքանչյուրի անհատի գործն է եւ իրավունքն է մասնակցել քաղաքական դիրքորոշում ունենալ, ելույթներ ունենալ, տեսակետներ անել այսպիսի երացող իրավիճակում, բայց ոչ համասարանը։ Եվ եկեք տեսեք, որ հաջողված մոդել, մի մոդել, որը որ կարողացավ մրցունակ լինել 33 երկրներից, այսօր 2000 շուրջ ուսանող շարունակում են իրենց ուսումը պետական բժշկական համասարանում։ Մեր շրջանավարտները 40 երկրներում աշխատում են այս պահին, այսինքն մրցունակ է։ Անցյալ տարի բժշկական համասարանը շուրջ 1 միլիարդով փակում է շահույթով, երբ որ ծայրահեղ ծանր տարի էր կովիդը, պատերազմը, լոկդաունը, մրցունակ է, մրցունակ է։ Կարողացավ 600 աշխատատեղ ստեղծել իր հիմնարկում եւ իր ածանցյալ հիմնադրած հիմնարկներում։ Արդյունավետ է, միանշանակ այո։ Այս բոլոր ցուցանիշներից զատ մենք ունեցել ենք նաեւ լայնածավալ ներգրավվածություն ամբողջ ռազմաճակատով կովիդի հետ եւ բարձրագույն իմաստով նաեւ պատերազմի օրերին։ Ունեցել ենք կորուստներ եւ բժիշկների անձնակազմում եւ ավաղ ուսանողների ամենացավալի կորուստը 33 ուսանող։ Այս պահին քննարկել կրթության մասին օրենքը կարելի է միայն որակի տեսակետից եւ ոչ թե բուհերի կառավարման տեսակետից։ Հիմա ես չկան հասկացա, կառավարման տեսակետից է քննարկվում եւ որ ասում եք ոչ համասարական դրսից այդ խորհրդի անդամներ, ավելի շատ նախարարությունը, հա, վերցնում է իր վրա այդ։ Գիտեք, ամեն ինչ պարզ է եւ կարծում եմ, որ ստեղծված իրավիճակում երկմտել, այսինքն կողքից մոտենալ հարցին իմաստ չունի։ Կա ճգնաժամային բուհեր, որտեղ որ ճգնաժամ է ձևավորվել, եւ ճգնաժամը լուծելու համար կարծում եմ, որ պետք է նաեւ ճգնաժամային լուծումներ լինեն, օպերատիվ լուծումներ, որոնք միտված են ճգնաժամը վերացնելու, եւ ոչ թե ինստիտուցիոնալ լուծումներ, որոնք տևական կարող են վատ ազդեցություն թողել, մասնավորապես քաղաքականացնել բուհերը։ Եթե քաղաքական պաշտոնյան գերազանցելու է իր ներկայացուցիչներով այդ հոգաբարձրների խորհրդում, այդ գայթակղությանը ով կդիմանա, որ կուսակցությունը կդիմանա, ես ճիշտ ասած դեռևս նման կուսակցություն չեմ ճանաչում, որը կդիմանա այդ գայթակղությանը եւ այդ բուհում կադրային քաղաքականության, առաջադիմության, հաճախելիության եւ մի շարք այլ հարցերի չի ուզենա լինի ստվերային մասնակից։ Սա է պայքարի առանցքը, որը կարծում եմ, որ արդարամիտ կերպով նաեւ ներկայացվել է գիտխորհրդի կողմից ելույթներով եւ վերջի անգամ հանդիպմանը ներկայացվել է Հանրապետության նախագահին։ Ինքնավարության հարցը սահմանադրությամբ նաև ամրագրված կողմա, եւ ես կարծում եմ, թող սահմանագետները եւ իրավաբանները իրավաչափությունը հաստատեն եւ հարցը հանենք քաղաքական մասից եւ տանենք իրավական հատված։ Եթե դա իրավաչափ է, շարունակենք այդպես, ազգային ժողովը ընդունել է, մենք պարտավոր ենք ենթարկել։ Եթե դա իրավաչափ չէ, ապա բարի եղեք այս հարցին իրավական գնահատականի հետ։ Դե հիմա սահմանադրական դատարանը տեսնենք ինչ որոշում կայացնի։ Հարցեր քաղաքացի Արմեն Մուրադյանին։ Ինչ վերաբերմունք ունեք, հետարգրված եք արդյոք Հայաստանում կայանալիք առաջիկա արտահերթ խորհրդարանական ընտրություններով,
հետաքրքրությունը ինչպիսին է, եթե այն կա, որպես քաղաքացի, թե նաև քաղաքական համակրանքներ, հակակրանքներ։ Կոռեկտ ձևակերպեցիք, շատ շնորհակալություն, որպես քաղաքացի ես իրավունք ունեմ իմ տեսակետները ունենալու, դա իմ իզնից ոչ օտարվող, ուրեմն իմ իրավունքն է, բայց որպես ռեկտոր, բուհի ռեկտոր, ես իհարկե կողմնակից եմ, որ բուհը լինի ապակաղաքական կառույց, եւ որևիցե տեսանկյունից չմասնակցի քաղաքական մտորումներին, վերլուծություններին, գիտխորհուրդներին, ես հերո եմ այդ մտքից, այն էլ միջազգային համբավ ունեցող բուհը, որ այս տարի 100 տարին իր բոլորեց։ Ես գտնում եմ, որ յուրաքանչյուր անձ չի կարող այս պահին Հայաստանի Հանրապետության քաղաքացի անտարբեր լինել այն ամենը, ինչ որ կատարվել է եւ շարունակվում է կատարվել։ Եվ իր իրավունքը ունի անշուշտ։ Եվ եթե իմ տեսակետն եք հարցնում, ես կողմ եմ միասնականության։ Ես կողմ եմ ոչ բառացի, այդպես գիտեք, պոետիկ ոտանավորներով միասնականության, մեր ուժը մեր միասնական, ես կողմ եմ առարկայական 4 ղեկավարներ տեսնել իրար կողք կանգնած սեպտեմբերի 21-ին, որը երբևէ չտեսա։ Տեսնել խոնարհված գլուխներով երաբլուրում, խոնավաճկերով, որը չտեսա։ Ես կողմ եմ առարկայական միասնականությանը, որը վերևից պետք է սկսի։ Ազգի առաջնորդները պետք է այդ միասնականությունը հաղորդեին։ Եվ իհարկե իմ կողմնորոշումը կլինի հենց այդ ուղությամբ, այն ուժը, որը որ իրականում կարողանա միասնականություն հաղորդել մեր ժողովրդին, որը նրա անվտանգության երաշխիքը կդառնա, նրա բարեկեցության երաշխիքը կարող է դառնալ, իհարկե կլինեմ այդ ուժի կողմնակիցը։ Ճիշտ բան նկատեցիք, տարիների ընթացքում կարծես այսպես կարոտ մնացինք, որ Հայաստանի ղեկավարները միասին մի հարթակի մեջ կան, մի հարթակում կանգնած լինեն, անկախության օրը լինի, բանակի օրը լինի եւ այլն, այդպես չի եղել, ես ինչքան հիշում եմ, առնվազն գոնե ես չեմ հիշում, բայց այս պարագայում ընտրություններ են եւ միասնականություն մի տեսակ, այսպես տեսական հարթության մեջ վիրտուալ կարելի է պատկերացնել, իրականում մրցակցություն է եւ այս ընտրությունները առանձնատուկ են նրանով, որ Հայաստանի բոլոր առաջին դեմքերը, նախկին 3 նախագահները եւ այսօրվա վարչապետի գործող պաշտոնակատարը մասնակցում են եւ մրցակցում են։ Այստեղ քաղաքական համակրանք, հակակրանք կա թե ոչ, նախապատվություն կա թե ոչ։ Ինչու եմ հարցնում, երկու պատճառով։ Երբ պատրաստում էի զրույցի, հիշեցի մեր նախորդ հանդիպումը, երբ դուք ասացիք, որ հպարտանում եք ձեր սանիկներով եւ առաջի հերթին Գայանե Քոչարյանով, Գայանե Քոչարյանը երկրորդ նախագահի դուստրն է։ Եվ հետո մամուլում նաեւ տեղեկություն տարածվեց այն մասին, որ դուք արգելում եք բժշկական համալսարանի աշխատողներին, հա, մասնակցել երկրորդ նախագահի հետ կայացած հանդիպմանը։ Ինչ որ բան է փոխվել։ Դուք ճիշտ նշեցիք իմ խոսքերը մեջբերումը, ուղղակի պետք էր ֆիքսել նաև ժամանակահատվածը, դա եղել է 2 տարի առաջ։ Այո, այդ ժամանակ կարծում եմ, որ քչերը կհամարձակվեին նման արտահայտությունների, ոչ մի ման չի կարող փոխվել իմ ընտանիքում, իմ ընկերների հետ հարաբերություններում, իմ վերաբերմունքը իմ երկրին, իմ ծնողներին, իմ երեխաներին, իմ սանիկներին երբևէ չի փոխվի, իմ հավատքին, իմ եկեղեցուն չի փոխվի, չի կարող փոխվել։ Եվ ես կարծում եմ, կան բացարձակ արժեքներ, այնպես որ այդ հարցը ուզում եմ այլևս օրակարգ երբևէ չմտնի եւ այստեղ ակսիոմալ մոտեցումներ են։ Ինչ վերաբերում է այդ լուրին, դա բացարձակ սուտ է եւ չի կարող լինել որևիցե աղերս ունենալ իրականության հետ, ինչու, որովհետեւ այնուամենայնիվ դուք չեք արգելել որևէ մեկին։ Տեսեք, եւ հորդորել է, եւ արգելել է, սա քաղաքական ուղղվածություն է, եւ ես որպես քաղաքացի, որպես բժիշկ իմ կարծիքը ունենալով, որպես ռեկտոր բացարձակ պաշտոնի չարաշահում կանեմ, եթե արգելեմ կամ հորդորեմ։ Այդ պարագայում ես կարծում եմ, ինձ սկզբունքը ես հայտնեցի արդեն բուհի ապակաղակական մոտեցումը, ես չեմ կարող որևիցե մեկին արգելել, եւ կարծում եմ, սա մանր չարչիությունը, հերթական չկայացվածության հետևանքա նման լուր տարածելը։ Հուսով եմ, որ այդպես չեր տարածվել եւ մեծ ազդեցություն չեր ունեցել։ Ինչ վերաբերում է նման հանդիպմանը, անշուշտ շատ կարեւոր հանդիպում է, որովհետև երբ երկրի նախորդ նախագահի կամ ապագա քաղաքական ուժի լիդերի հետ հանդիպում ես, եւ նման սուր հարց է քննարկում առողջապահական, կարծում եմ նման հանդիպումները պետք է ծայրահեղ բովանդակալից լինեն եւ հարիր լինեն այն մասշտաբին, թե ում հետ ես հանդիպում։ Եվ հանդիպման ընթացքում կարծում եմ, որ պետք է ռազմավարական լրջագույն հարցեր բարձրացնել, որտեղ նախագահները չեն կարող տիրապետել ամբողջ մանրամասներին ներմասնագիտական դաշտի,
Եվ այդ առումով բժշկական համասարանը պատրաստել է մի փաստաթուղթ, որը կոչվում է զարգացման հայեցակարգ առողջապահության, որը բաց դիրույթում է լինելու օրերս, որ բոլոր քաղաքական ուժերը կարողանան օգտվել ակադեմիական տեսանկյունից, իրական իրավիճակից, իրական խնդիրներից առողջապահության առջև ծառացած այն մսխված առողջապահության, որը որ հերոսաբար պահելա այս 1 տարին եւ որը այլ ռեսուրս չունի նույնքերպ շարունակելու այն առողջապահության, որի պատասխանատուներից մեկն էլ ես եմ, իր բոլոր սխալներով երբեք չեմ փախնի պատասխանատվությունից։ Ես գտնում եմ, որ այսօր այդ առողջապահությունը պահանջում է բացարձակ արեստավարժ կոնցեպտուալ թվերով ապացուցված մոտեցում։ Եվ կարծում եմ, որ մեր քաղաքական ուժերը բոլոր իրանց ներգրաված խոշոր ճանաչված այդ մարդփրկիչ բժիշկներով պետք է կարողանան հասկանալ, որ այստեղ պետք է արեստավարժություն Եվ պետք է լինեն հայեցակարգային, հետո ռազմավարական, լրջագույն վերլուծություններ, հաստատվի այդ ուղությունը, որով մենք գնալու ենք, եւ որակը, հասանելիությունը եւ մատչելիությունը մեզ համար լինեն բացարձակ պարզ ճանապարհ։ Այդուհանդերձ, վերադառնալով այդ հանդիպմանը, դուք այդ հանդիպմանը մասնակցել եք, թե չեք մասնակցել այն հանդիպմանը, որի մասին ասում են, որ դուք արգելել եք մասնակցել աշխատանքին։ Արդեն նշեցի, որ այդ հաղորդագրությունը սուտ է եւ չի համապատասխանում, բայց ես չեմ մասնակցել, որտեղ հրավիրված էլ չեմ եղել, ճիշտ ասած։ Ավել ասեմ, եթե հրավիրված լինեի, անպայման կմասնակցեի, որտեղ նման հանդիպումները շատ կարեւոր են մասնագիտական դաշտում, եւ նորից ու նորից կրկնում եմ արեստավարժների անհրաժեշտությունը յուրաքանչյուր ոլորտում, յուրաքանչյուր ոլորտ կարող ասեմ, մեր ոլորտը կարևորագույնն է՝ գյուղտնտեսությունը, շինարարությունը, ոստիկանությունը, բայց արի ուտես, որ այս տարին Սպիտակ բանակի տարի էր։ Սպիտակ բանակի ամպարտելի տարի էր, եւ Սպիտակ բանակը ոնց որ եւ յուրաքանչյուր այլ բանակ ունի ռեսուրս։ Այդ ռեսուրսը ունի հնարավոր ավարտ։ Չի կարելի այդ ռեսուրսը մսխելով տանել առաջ։ Եվ հաջորդը, դերևս ամենակարևորներից մեկը, զինվորի տուն, տեսնում ենք, որ նոր ծրագրեր, նորություններ ինչ ընթացքի մեջ է։ Ինչ նոր ծրագրեր են իրականացվում։ Զինվորի տունը փայլուն օրինակ է մի կառույցի, որը որ ինստիտուցիոնալ լուծում չունենալու պարագայում նախարարին ոչ հարիր միկրոմենեջմենտի եւ դրվակային լուծումների հետ կապված, այնուամենայնիվ ձևավորված է իմ կողմից ժամանակին եւ Հայկ Ումինասյանի հետ միասին մենք արել ենք, եւ շուրջ 3000-ից ավել արդեն ունենք այնտեղ մեր տղաներ, որոնք անցել են եւ վերականգնվել են, նրանից հետո գնացել են, մասնագիտություն են հենց այնտեղ ստացել, կենցաղային խնդիրներ են լուծել։ Այս պահին արդեն ինստիտուցիոնալ է, այս պահին արդեն դա լրջագույն հիմնարկ է, այս պահին արդեն իսկ միջազգային համբավ ունեցող, որտեղ նաև դրսից են գալի բուժվելու, այս պահին ազգային հպարտության հիմնարկ է, որ առանց կե դարել, ոնց որ եւ Փարիզում ինվալիդների տուն, որտեղ որ իրանց զինվորական պարկի, իրանց մշակույթային պարկի մեր Ազնավուրին ու արկավորեցին ինվալիդների տնից, որտեղ նախագաներ էին կանգնած, այդպիսի մի կառույց է դարել զինվորի տունը, խորհրդանիշ այսօրվա, Եվ օրերը առաջ բացվեց պրոտեզավորման կենտրոնը, որի ֆունկցիոնալ մասը արդեն իսկ իրականություն էր, մնացել էր ուղղակի իր ձևաչափը, որը որ ստեղծվեց, բացվեց, բայց ֆունկցիոնալությունը ապացուցելու եւ Շուշիի ազատագրման օրվան ընթառաջ մեր տղաները այդ շենքի առաջ առանց ստորին վերջույթների, առանց ոդկերի քոչարի բռնեցին ի ցույց աշխարհին, որ չի կարող ամպուտացվի հայ զինվորի ոգին, կարող եք ամպուտացնել վերջույթները, բայց երբեք անկոտրում են իրանց կամքը եւ հաղթանակի ցանկությունը։ Մենք հարցելու ավարտենք, խոսեցինք տարբեր թեմաների մասին, լավատես եք թե ոնց, ինչ սպասել այս ընտրություններից, ինչ սպասել հերանեկալում, ինչ եք տեսնում մեզ համար, երկրի համար, պետականության։ Առանց լավատեսության այսօր ուղղակի կարելի է կործանվել։ Մենք պարտավոր ենք լավատես լինել, գոնե այն մարդիկ, ովքեր տեսանելի են, ովքեր կառավարում են, ովքեր փորձում են կառավարել ու գալ, այդ մարդիկ պարտավոր են լավատեսություն ներշնչել, պարտավոր են վստահություն տալ, որ գիտեն ինչ են անում, պատասխան են տալու իրենց արածների համար, եւ այսօր երկրին պետք են մարդիկ, որոնք ոչ թե ինչ են արել երբևէ, լավ թե վատ, այլ ինչ կարող են անել, արեստավարժներ են պետք, անկախ նրանց գույնապնակ բաժանարար մոտեցումներից, այդ զեբրասարքած երկրից սևու սպիտակ, մեզ պետք է միասնական արեստավարժ մոտեցում, այն էլ կառավարիչների։ Ես այդ մոտեցումը ունեմ, լավատես եմ անշուշտ,
անվերապահորեն համոզված են, որ մեր երկիրը անցնելով այս դժվար փորձությունով այնուամենայնիվ լինելու է բարեկեցիկ եւ պաշտպանված։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Սա ITV հարցազրույցներ, ես զրուցում եմ Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտոր Արմեն Մուրադյանի հետ։ Փորձեք լավ լինել, կհանդիպենք։